Նիկոլի աշխատասիրությունը նախանձելի է, իր համառությունը չարիք գործելու մեջ անզուգական է, իր աներեսությունը անբարոյականության մեջ բարձր աշխարհիկ է, եթե կարելի է այդպես կոչել, այսինքն նա շատ լավ չարիք է, էլի, նա շատ ուժեղ չարիք է, չէ, իրականության մեջ, որովհետև հələ մեր պատմությունը դնում եմ մի կողմ, նորագույն, քաղաքական, հինավուրց, կապ չունի որ էտապները կամ որ ոլորտները, չկա աշխարհում ինձ հասանելի մի օրինակ, որտեղ իր ազգի դեմ այսքան աշխատած մարդը մինչև հիմա պաշտոնավարի, հերիք չի, մի հատ էլ հանդգնի ինչ որ երկրաչափական օբյեկտներ ցույց տա իր անատոմիական մարմնամասերով։ Ես դա չեմ, ես չգիտեմ։ Օրինակ, ինձ ամենահայտնի, նու, շպիոններից եթե խոսենք, ամենահայտնի սյուժեն, այս վերջի իրանական պատերազմը հանած, որտեղ հետաքրքիր բաներ բացահայտվեցին, որ ՔՍԻՌ-ի փաստորեն Կուդս էլիտար բատալիոնի ղեկավարը իսրայելական ագենտ էր, մինչև այդ հայտնի նաև գեղարվեստական արտացոլումը ստացած օրինակը Սիրիայի պաշտպանության փոխնախարարի պաշտոնին հասած իսրայելական ագենտ էր, որը երկար վենց բացահայտվեց, նու, մշակույթը ուրիշ էր և ժամանակները ուրիշ, բայց մահապատժի ենթարկեցին։ Հիմա Փաշինյանը ագենտ է։ Այ, Փաշինյանը առնվազն ազդեցության գործակալ է։ Ազդեցության գործակալ է։ Եվ դա միանշանակ, նա չի էլ թաքցնում։